Մենք, գրեց Ժակ Սեհակոբյան։ Մենք բուրմը հող աշխարի վրան, ժայռի պես հաստատ, դաշտի պես հուրթի։ Մենք դարավոր թիվ բացկի արության, մենք սրտի անդունդ և բարձունք մտքի։ Մենք մասիսաձիկ հայկի սեք ճակատ և անխախտ կամքի, անհաղթ արարատ։ Մենք գյուտ մեզ ռոպի, մենք քնար լեզու, ուր կվիպերգե հոգին հայկական, Սայաբ Նովայի մենք սաս սիրածու, մենք խորախորուրդ նարեկի խորան, դարերեն հոսող մենք երկի արաքս, ուր կգրգլա կինին Կոմիտաս։ Մենք Վարդանը հաղ թավարայրա մարդ, մեր ձերքին մեր զենք և խաչ մեր հոգվույն, մենք Էջմիածնի հավատ կշայրար մատ, ուր փուլ կպշրի ծովը դարերուն։ Մենք աշխարհասփյուռ աստղ լուսավոր չի, որուն դեմ խավար մի զուր կբախի։ Մենք սրախոխող ապրիլ 24, մենք միլիոն շիրիմ հողմացիրի վտերև, ապրիլյան սուքին և մոխրին վրագոս, մենք 28-ան մայիսի արև, մենք պանդուխտի թուղթ, մենք ամբույն կրունկ, մենք հայրենապի շկարոտի արցունք։ Այս ամբողջն ենք մենք, ու դեռ հերոսի և մարտիրոսի անմաշ պատմություն, շուշան սրբություն, մշակույթ ոսկի, որոնց էջերն են փորված ժայռերուն, և արյամբ գրված մենք լույսի ժառանգ, և մութ դարերուն լույսի հրիտակ, օ, մենք ոսոխի աչքին փուշ երկաթ։ Օ, մենք աշխարի անարդար օղուլ, խիղճը խարանող արդարության խայթ, կեղծ դաշինքներու թավիշ ու խարխուլ, սեղանը ռումբի պես սարսող, թակող, արդար պահանջի բրունցք վրիժադող։ Եվ մենք վաղ մենք հաղթության բոբյուն, հաղթ ու բամբ կոբյուն կուրհողի վրա մեր, մենք նավասարդի առավոտ ձիցխում, մենք ռմբեղ հերով հրաբխած մեհետ, և շղթայազերդ ծարավար տավաստ, մենք պատիանեն դուրսրածող եպրատ, մենք աշխարակալ անկախ Արարատ։